Բարև ձեզ սիրելի հետևորդներ։ Այսօր որոշել եմ անդրադառնալ Հայաստանի Հանրապետության կառավարության մեկ այլ աղմկահարույց նախաձեռնության, որն այս օրերին քննարկվում է, այն դեռևս նախագիծ է։ Խոսքը վերաբերում է վարչական դատավարության մասին Հայաստանի Հանրապետության օրենսգրքում նախատեսվող փոփոխություններին։ Ինչպես ժողովրդի մեջ ընդունված է կամ տարածված, այս նախագծի իմաստն այն է, որ այսուհետև ճանապարհային ոստիկանության ակտերը, որոնք կբողոքարկվեն, հարկային մարմինների ակտերը, որոնք կբողոքարկվեն, տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի ակտերը, որոնք կբողոքարկվեն, այլևս բողոքարկումը չի կասեցնի վարչական ակտի ընթացքը, այլ պետք է վճարել տուգանքը եւ այլն։ Իրականությունը այդպես չէ։ Եվ իրականությունը բոլորովին այլ տեղ է եւ դրա վտանգները բոլորովին այլ տեղ են։ Բանն այն է, որ գործող իրականությունն այնպիսին է, որ եթե բողոքարկում ես այդ ակտերը, այսինքն ճանապարհային ոստիկանության ակտերը, հարկային մարմնի ակտերը եւ այլն, ավտոմատ կասեցվում է այդ ակտը այսօրվա գործող իրականության մեջ եւ անձը շարունակում է իր իրավունքների պաշտպանությունը փնտրել վարչական դատարանում, ինչեւ վարչական ակտի կայացումը։ Եվ ինչ է առաջարկում կառավարությունը։ Կառավարությունն ասում է հետեւյալը. երբ դու կբողոքարկես այդ ակտը, ոչ մի կասեցում, այսինքն վարչական ակտի կասեցում ավտոմատ տեղի չի ունենա։ Դու պետք է ներկայացնես միջնորդություն դատարանին հիմնավորելու համար, թե ինչու ես ուզում, որպեսզի այդ ակտը կասեցվի։ Այսինքն սա նշանակում է ավտոմատ կերպով ծանրաբեռնել վարչական դատարանին լրացուցիչ այդ միջնորդությունը քննարկելու անհրաժեշտությամբ, ծանրաբեռնել կողմին մեկ այլ միջնորդություն, այսինքն հայցի ապահովման միջնորդություն ներկայացնելու անհրաժեշտությամբ եւ թողնել դատարանի հայեցողությանը։ Արդյոք դատարանը կորոշի ի վերջո կասեցնել, թե ոչ։ Հենց այստեղ է պետք փնտրել հարցերի պատասխանը եւ վտանգները։ Բանն այն է, որ 2024 թվականի ընթացքում օրինակ մի վիճակագրություն, եկեք ուսումնասիրենք։ Հայաստանի Հանրապետության առաջին ատյանի վարչական դատարաններ մուտք է եղել 15000-ից ավելի ուրեմն հայցադիմում, դիմում։ Եվ սրանցից 11000 մոտավոր 920-ով, մոտավորապես 12000-ով կայացվել է վերջնական դատական ակտ։ Եվ ուշադրություն, որից 9000-ից ավելին բավարարվել է։ Ինչ է սա նշանակում։ Հայաստանի Հանրապետությունում վարչարարությունը այն աստիճան ցածր որակի է, որ կայացված ակտերի շուրջ 75%, 80%-ով Հայաստանի Հանրապետության քաղաքացին ու տնտեսվարողը ճիշտ են դուրս գալիս։ Եվ սա նշանակում է, որ դու ամեն անգամ հիմա դատարանին պիտի հիմնավորես, թե ինչու ես դու ուզում, որ կասեցվի այդ ակտը, ոչ թե ավտոմատ կասեցվի, ինչպես հիմա է, այլ դատարանին պիտի հիմնավորես։ Բայց այստեղ մեկ ուրիշ, այսպես ասենք, նյուանս կա։ Այն ակտերը, որոնք 3000 դրամ են, 5000 դրամ են եւ այլն, դու դատարանին չես կարողանալու օբյեկտիվորեն հիմնավորելու, մասսայական կերպով հիմնավորելու, թե ինչու կասեցնի, օրինակ դու դրա հնարավորությունը չունես, օրինակ վճարելու հնարավորություն չունես։ Եվ մարդիկ նախընտրելու են, ձևավորվելու է այլ պրակտիկա, մարդիկ նախընտրելու են ուղղակի չբողոքարկել այս ակտերը, եւ սա բյուջեն համալրելու միջոց է։ Իսկ գործիք է դառնում արդեն դատարանների կողմից իշխանության ակնկալիքը դա է լինելու։ Գործիք է դառնում ավելի խոշոր ակտերով, բազմամիլիոնանոց ակտերով, ինչպես օրինակ դեղերի շրջանառության ոլորտում առողջապահական տեսչական մարմնի կայացրած ակտերն են, բազմամիլիոնանոց։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի ակտերն են հարյուրավոր միլիոնների հասնող, հարկային մարմինների ակտերն են։ Այս դեպքում եւս դատարանի պիտի հիմնավորես, թե ինչի չպետք է վճարես, այլ պիտի սպասես վերջնական դատական ակտի կայացմանը։ Եվ այստեղ է, որ դատարանը ունի լիազորություն ուղղակի չբավարարելու ձեր միջնորդ Եվ եթե սրան գումարենք, որ առանձին դեպքերում որպես ճնշման գործիք կարող է իշխանության կողմից օգտագործվել եւ դատարանը կատարի իշխանության հնարավոր ցանկալի, այսպես ասենք, ակնկալվող ուրեմն դիրքորոշումը, բազմաթիվ տնտեսվարողներ ուղղակի կհայտնվեն շատ ծանր վիճակում։ Այստեղ է թաքնված շանգլուխը։ Սա է այս նախագծի ամենավտանգավոր հատվածը։ Եվ այսպիսի բան իրեն կարող էր թույլ տալ այնպիսի երկիր, որտեղ վարչարարությունը բարձր որակի է, որտեղ պետական մարմինների ակտերը այդ աստիճան սխալ դատարաններում դուրս չեն գալիս։ Եվ այդ աստիճան վարչարարությունը ցածր որակի չի, որ անհանգստություն մարդու մոտ, քաղաքացու մոտ կամ տնտեսվարողի մոտ չառաջանար։ Եղեք տեղեկացված ձեր իրավունքներին, եթե կլինեն հարցեր, ես պատրաստ եմ պարզաբանել այդ հարցերը։